Thank you.
eligible? Yes! Both of us! Ճիշտ է, արագությամբ ռուսերեն ռուսական խումբը գերազանցեց բոլորին, բայց քանի որ բոլորս լավ մասնակցեցին եւ բոլորս ճիշտ էին կտրել, այո, եւ այդ
ամենահաճելի պահերից մեկն է մեր նկարահանումներն էին։ Մեր երեխաները կարծես իրոք պրոֆեսիոնալ դերասաններ լինեին, իրենք ընտրեցին իրենց դերերը, այն մասնագիտությունները, որոնցով հիմա հանդես կգան, եւ կարծում եմ արդյունքը կգոհացնի թե ձեզ, թե իրենց։ Ասեմ, որ իրենց համար էլ է անակնկալ, դեռ չեն տեսել, այնպես որ մեզ հաճելի դիտ